այնտեղ։ Այո։ Ինչի շրջանակներում էր հրավերը, ինչու էր պայմանավորված։ Շրջանակը հրավերը պայմանավորված էր փաստաբանից հետ են ներկայացել, ստորագրության չհեռանալու մասին խափանման միջոց են տրվել, այդ պահով դրանով։ Դրանով է պայմանավորված, բայց սրանք այս ձերբակալությունը, սրանք հայտարարություն են, սրանք ոտքից գլուխ Սարկովի քաղաքական ձերբակալություններ են, որոնց նպատակը մեզ շեղել մեր արդար ճանապարհից, մեզ ասելով հայ ժողովրդին։ Չի ստացվելու, չեն կարողանալու ձերբակալություններով, բերման ենթարկելով վախեցնել։ Մենք այնքան մեծ կորուստներ ենք տվել, մեր ձերբակալությունները զրոյա, այն մեր կորուստների, մարդկային կորուստների ու տարածքային կորուստների առջև, որ կանք 950 000 հեկտար հող են հանձնել, ստորագրել է դերատակ։ Այն դեպքում, երբ որ պատերազմից առաջ Ալիևը չէր կարող երազել, որ նման վերջաբան կլինի, Ալիևի երազանք եղել է 5+2-ը, 5-ը սպզբում, 2-ը ընթացքում տարիների։ Ինչ ունենք, ունենք 5+2, ունենք Հադրութ հանձնված, ունենք Շուշի հանձնված, ունենք Թալիշ եւ Մադաղիս հանձնված, ունենք Դադիվանք հանձնված, այս ունենք, եւ հազարավոր մարդկային կորուստներ, մի ամբողջ սերնդի կորուստ, որին կարելի էր հնարավորինս խուսափել, եթե իշխանության գլխին կանգնած մարդը մտածեր ոչ թե իր աթոռը պահելու մասին, ոչ թե լայքեր հավաքելու մասին, այլ մտածել պետության անվտանգությունը ծառայելու մասին։ Եվ մեր պահանջը հետևյալն է. նա պետք է հրաժարական տա, որովհետև նա ելևս ի վիճակի չէ եւ ապացուցել է, որ ի վիճակի չէ ապահովելու հայ ժողովրդի, հայության, Արցախի ու Հայաստանի անվտանգությունը։ Այև բարոյական իրավունք էլ ունի։ Մի մարդ, որը հայտարարում է, որ ինքը ցանկացած որոշման հլստորագություն չէ, նախագիծ կքննարկի հայ ժողովրդի հետ հրապարակում, այդ 2.999.999 վարչապետերին արհամարելով ծածուկ գաղտնի գիշերային պայմանագիր ստորագրեց ու մեր հարցրել։ Էլ չեմ ասում, որ 44 օր շաունակ խափել են ժողովրդին, հաղթելու ենք, առաջ են գնում Գյորբագոր։ Այն դեպքում, երբ որ քաղաքական ուժերը մենք մեր հանդիպումների ընթացքում բազմիցս ներկայացրել ենք, որ հնարավորինս շուտ կարելի է ավարտել այս պատերազմը, հնարավորինս քիչ կորուստներով եւ տարածքային եւ մարդկային, եւ ամեն օրը ձգելով հասանք նրան, որ ստորագրվեց կապիտուլացիայի ակտ, եւ կապիտուլացիայի ակտ ստորագրող եւ կապիտուլացիայի ակտի բերող ղեկավարը իրավունք չունի ղեկավարել հայ ժողովրդին, որովհետև նա ապացուցեց իր գործով, որ նա իզորու չէ բոլորի անվտանգությունն ապահովելու։ Այսօր դրված է զոհասեղանին Հայաստանի ճակատագիրը, Սյունիքի ճակատագիրը։ Այդ եթե ասեմ, ես մի հատ 2.5 տարի դրա մասին եմ խոսում, ես դեռ ասեմ, կան շահարկումներ, թե նախկինները գալուց ասեն, ոչ նախկին կա, ոչ ներկա կա, ոչ ապագա կա, այսինքն բոլորս հայ ժողովրդի մի մասնիկն ենք, եւ մենք այսպես այդ իշխանություններից կուշտ ենք։ Մենք իշխանության չենք ձգտում, մեր պայքարը մեկն է, մարդով ում սխալ քայլերի արդյունքում հայ ժողովուրդը կանգնել է այս խայտառակ իրավիճակի առջև, պետք է հեռանա, անցնցում հեռանա, օրինական հեռանա, անցնցում, կամավոր, որովհետև մենք չունենք ռեսուրս Հայաստանը տանելու բախումների ու ցնցումների, եթե ոմանց պետք են ուժեղ ցնցումներ եւ բախումներ, մեզ պետք է միասնական համերաշխ Հայաստան ու ազգային Հայաստան, որտեղ կապիտուլացիայի ստորագրողները անելիք չունեն։ Պարոն Շարմազանը, դուք 2 անգամ պատերազմի ընթացքում հանդիպել եք վարչապետ Պաշինյանի հետ։ Այդ ընթացքում այս փաստաթղթի մասին կամ սրա նախագծի մասին ոչ ինչ քննարկել այդ դեպքում, որտեւ նշում եմ, որ վարչապետի խոսնակն էլ հայտարարություն տարածեց, որ թե խորհրդարանական թե արտախորհրդարանական ուժերը լավ տեղեկացված են եղել իրավիճակի ու ամեն ինչի մասին։ Դա լկտի սուտ է, ես չգիտեմ ով է ասել, դա լկտի սուտ է։ Ոնց է դրա մասին խոսում, երբ որ ես հանդիպել եմ հոկտեմբերի 19-ին, հոկտեմբերի 19-ին Շուշիի մասին խոսք չկար։ Շուշից իրանց ասելով 102 կիլոմետր հեռու էր թուրքը։ Այդ ոնց ենք դրա մասին խոսել։ Մինչև վերջի պահը վարչապետ Փաշինյանն ասում էր Շուշի մեր վերահսկողության տակ է։ Այդ ոնց են դրա մասին խոսել։ Այդ դեպքում ընդհակառակը մեր հանդիպումն ավարտեն նոր։ Մեր հանդիպումների ժամանակ մենք ենք մտահոգություն հասնել, որ վիճակը լավ չի, որ պետք է հնարավորինս կանգնեցնել պատերազմը, դիմել մեր ռազմավարական դաշնակցին եւ մարդկային եւ տարածքային հնարավորինս քիչ կորուստերով ավարտել այս պատերազմը։ Ինչ պատասխան եք ստացել։ Որևէ կոնկրետ պատասխան չենք ստացել։ Ստացել ենք այն, որ ամեն օր պաշտոնական
քարոշչություն է, ասել է հաղթելու ենք, հաղթում ենք, առաջ են գնալու, մինգե չաուն ենք խփում, Ղազախին ենք հաղթելու, Գանձակն ենք ազատել, դրան ենք ստացել։ Քարտեզները ինձ ցույց տալի, բայց դուրս եկավ քարտեզը ոնց որ շուրտված են ցույց տվել հայ ժողովրդին։ Մենք մեր բոլոր մտահոգություններն ասել ենք, մեր խիղճը մաքուրա։ Ինչ Շուշիի մասին է խոսք եղել, ինչ Հադրութ է տալու մասին, որևէ փաստաթղթի մեջ, մինչև պատերազմի սկիզբը, կրկնում եմ Ալիևն ու Էրդողանը չեն կարող երազել, ժողովուրդ ջան, որ Հադրութը, Շուշին, Ղազանչեցոս եկեղեցին, Թալիշը, Մադաղիսը կլինեն իրաց բանում։ Պարոն Շարմազանով, նաև մի այսպիսի տեսակետ է քննարկվում, որ հանրապետական կուսակցությունը գիտեր, որ այսպես է լինելու, դրա համար 18-ին հանգիստ հանձնեց իշխանությունը, որ Սերժ Սարգսյանը։ Ուրեմն գլուխները պատով են տալի, կներեք, որտեղ եմ խոսում։ Հանրապետական կուսակցությունը հանգիստ չի հանձնել իշխանությունը։ Հանրապետական կուսակցությունը միակուշն է եղել, որը չի քվեարկել Նիկոլ Փաշինյանի ուղին։ Հանրապետական կուսակցության իմ եւ իմ ընկերների դագաղներն ու սևլենտերն էի քանում, ու շամպայններ էի բացում, փուչիկներ էի բարձրացնում, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական է տալի։ Հերիքա մեղավորներ փնտրենք։ Հերիքա մեղավորներ փնտրենք։ Ես այն ժամանակել եմ ասել, ապրիլի 23-ից եզակի գործիչներից եմ եղել, որ ամենօրյա ռժմով ես իշխանության սխալ քայլերի դեմ պայքարել եմ։ Ասել եմ, սրա նպատակը մեկնարկելու մեր անվտանգության հարցերում պրոբլեմներ եւ Ղարաբաղում ոչ հայանպաստ լուծում։ Ասել եմ, թե չէ։ Ասել եմ, որ պարոն Փաշինյան, քանի դեռ դու ստեղ սեր սպիտակ ես անում, Էրդողանն ու Ալիևը Բաքվում շքերտեր են ընդունում։ Միավորի հասարակության, ոչ թե բսկտի, գեներալներին դավադիդներ մի ասա, Արցախի հերոսների մի հեղինակազրկիր, ինչ է արել։ Հանրապետական կուսակցություններ Դուշանբեից հետո Ալիևին կիրթ ու կառուցողական անվանում։ Հանրապետական կուսակցություններ կանգնում պարլամենտում, ասում, ինչ պետք է անել կբանակցեմ, հա։ Հանրապետական կուսակցություններ ասում, ժողովուրդ ջան, առանց ձեզ ես ով եմ, դուք իրեք մինոն վարչապետ եք, բոլորիդ հետ պետք է քննարկենք, առանց ձեզ էլ քննարկելու հարց չի լուծվելու։ Այս մարդը սպառել է երկրի ղեկավար լինելու բոլոր վստահություն ու պաշարը։ Ինքը պետք է հեռանա, կամավոր, ինքնակամ, իր մի օր, մի ժամ ավել մնալը սպառնալիքը Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Պաշտպանական մեքենան ավարտել է։ Երկու անգամ հանդիպել։ Ինչ։ Պատերազմի ժամանակ երկու անգամ արտախորհրդարանական ուժերը հանդիպեցին Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս ամենը ձեզ ներկայացրել է։ Մարիամ ջան, եթե Շուշիի մասին խոսակցությունը եւ Հադրութի մասին խոսակցությունը ամսի 20-ից հետո ա եղել Հադրութին, Շուշին էլ նոյեմբերի սկզբին, ո՞նց կարող ա ինքը մեզ տես բան ասել։ Ընդհակառակը, ինքը եւ ազգային ժողովում Թաքուն չի, դրա համար եմ հրապարակում։ Ազգային ժողովում խոսել ա 5+2-ի մասին հրապարակային, մեզ հետ հանդիպանել ա խոսել 5+2-ի մասին, որովե ինչ Հադրութ, ինչ Շուշի, ինչ Մադաղիս, ինչ Թալի, զուտ լղին տարածքի մասին խոսնի, չի եղել։ Մենք էլ մեր կարծիքը հստակ ասել ենք, մեր գործընկերներն ասել են, որ սա նույնիսկ 5+2-ը սա կապիտուլյացիա է, բայց մենք իրեն ամսի 12-ին ասել ենք, որ սա այսպես չի կարելի, եւ կրկնում եմ, այդ պատերազմի սկսման համարը այն ինքն է պատասխանատու, նաեւ իր սխալ քայլերը հետևողական 2.5 տարի բավոր կանգնում է, ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ, որ ասում է Լավրովն ադապտացվի, որ հայ-ռուսական դաշտակցային հարաբերությունները զրոյի հավասարեցրեց, որ հապ գլխավոր քարտուղարին քրեական գործահուզեց ու առանց հետ կանչելու քրեական գործահուզեց Խաչատուրովի վրա, այս ամեն ինչը հետևանք չի ունենալու, ինքն է կանոնում ասում, փայլուն են հարաբերությունները, այսպես են փայլում, այսպես է փայլում, որ հունիսյան պատերազմից հետո երկու ամիս չեկո աղանում Ռուսաստանի դաշնության գործընկերոջ հետ խոսել։ Սա քայլերի հաջորդականությունն է, եւ 2.5 տարվա ընթացքում են եղել մեծ սխալներ, որի մասին մենք խոսել ենք։ Բացեք, նայեք, բոլոր օտել լուսաբանել եք, կամ գոնե ձեզնից մեծ մասը։ Եվ 44 օրվա ընթացքում խափել են ժողովրդին, հաղթում ենք, ամեն ինչ լավ է, հաղթում ենք, գնում ենք, յորբագյոր ենք անում, լայքերով, ֆեյքերով, հետո էլ ամենավերջում ժողովրդից Թաքուն ծածուկ առած որևէ մեկի, եթե հանրապետության նախագահ հայտարարում է, որ ինքը թերթերից է իմացել, Շարմազանովը որդուս պետք է իմանար, դուք որդուս պետք է իմանայիք, ինչի մասին է խոսքը։